News AM-ս Թայլը գրում է. Դերասան Մուսո Կարապետյանը, որն առավել հայտնի է Full House sitcom-ի Հրաչի դերով, այս շրջանում վայելում է անձնական կյանքի երջանկությունը։ Նրա Instagram-ում նոր լուսանկարներ են հայտնվել, որոնցում դերասանը սիրելիի հետ է։ Լուսանկարները տեղադրել է նրա ընտրյալը։ Դրանք ուղեկցվում են Chris Isaac և Wicked Game երգի ներքո։ Սեր մակագրված է հրապարակումը։ Դերասանի սիրելին բժշկուհի Միշել Տոնոյանն է։